խմած չէր երեկ։ Չէ։ Դե որ դու ես ասում։ Հալո։ Արեք, քո նկարն եմ տեսել համացանցում, երեկվա նկար էր, ու գրել են, որ հարբում ես։ Արեք, ես տեսել եմ այդ մարդը, որ քեզ երեկ նկարեց, մեզ էլ ա նկարել իրար հետ, ու հասկանում ես, հաստատ մեր նկարներն էլ ա գցելու։ Խնդրում եմ, մի բան արա, այդ նկարը չպիտի հայտնվի համացանցում, արեք։ Ես ինչ եմ։ Ինչ է։ Արեք։ Ես ինչ է։ Քեզ հետ եմ, տղա ջան, ես ինչ ա։ Ես ինչ ա։ Ես դու չես։ Թե ես ծերացել եմ ու արդեն սկսել եմ վատ տեսնել։